одна волна. 100.7. Морской бой. Битва на волне. На радио Аврора. Ողջույն, բարի երեկո, բարև բոլորինով հենց այս պահին արդեն լսում է Ավրորան, դիտում է Ավրորան եւ մեր սայտի վրա radioavrora.am կայքի միջոցով։ Իսկ ով որ դիտում է, ես էլ ասեմ ողջույն, որովհետեւ ես ձեզ շատ-շատ կարոտել եմ ու ցենց խցկվել եմ հաղորդման մեջ, ասել եմ Վանյա, թող ես էլ մի քիչ խոսամ։ Մարսկոյ բոլորնա, ես ցիկան եմ։ Դուրս արի երկրից։ Դուրս չեմ գա ոչ մի տեղից, ու ասեմ ձեզ հենց հիմա հեռախոսի համարն էլ կթելադրեմ, որ զանգեք, որովհետեւ այսօր ուրբաթ է, իսկ այդ նշանակում է դաշտը ձեզ ասպասում, որ 20,000 դրամը ձեզ նվիրենք. 091-76-10-07 մի հատ էլ ռուսերենով կրկնենք, որ հասցնեն հավաքեն. 091-76-10-07 Դավայցի առակ հավաքում եք, զանգում եք ու փորձում եք առաջինը դուք ընկնեք ուղիղ եթեր, որովհետև սա Մարսկոյ բոյնա, ունենք 4 կրակոց ու ամեն կրակոցի համար ինչքան ենք տալիս? Մի հատ Հովանես Թումանյան. Մի հատ Հովանես, 4 հոպ, լավ, 20,000 դրամ, ամեն մի կրակոցի համար տալիս, 5,000-ական դրամ, մի Իսահակյան ա ստացվում, ընդհանուր, 4 Թումանյան, ես երջանիկ կլինեի. 091-76-10-07 հենց այս հեռախոս համարով միացեք հենց այս վարկյանին Մարսկոյ բոյին, մեծ սիրով կպարտվենք ձեզ 20,000 դրամ, խաղալու ենք ձեզ բոլորի շատ ծանոթ և սիրված Մարսկոյ բոյ խաղը, եթե հիշում եք ձեր մանկությունից Մարսկոյ բոյ խաղը, ապա ոչ մի կանոններ չեն փոխվի այն տարբերությամբ, որ ցիկ ճիշտ էր ասում ես, չվախենաս, չփախնես, որ ինչ խառնած իրար, որովհետև ես ասեմ տաղավարում ճանճը մտեր, իսկ մեր Վանյան շատ-շատ ավախենում ճանճերից, մեր տաղավարը բավականին մեծ է, բայց ինքը մեծ տաղավարում նկատեց, դու եթերը տես ինչ ես անում, ես էս եկա միատ, ալո, բարև ձեզ, բարև ձեզ, ով եմ ես միացել, Էդուարդը, Էդուարդ, ինձ կասեք, դուք ինչ տարօրինակ վախ ունեք, այ Վանյան ճանջերից ա վախենում, ես տենց վախ չունեմ տարօրինակ, դուք ինչ ունեք, ես մութ անտարից եմ վախենում, մութ անտար, հենց մենակ անտարի, եթե ասենք մութ սարեր լինեն, չեք վախենում, չէ, մութ տարվելուց եմ վախենում, մութ անտարներից վախենում, Էդուարդ, բայց ինձ թվում է պետք է աղջիկները վախենան մութ անտարներից, իսկ մենք պետք է սիրենք մութ անտարներ, չէ, ես չեմ սիրում մութ անտարներ, իսկ հիշում եք են ասացվածքը, որ ասում է պայծյոն վ լես գորդ պակաժու, հիշում եմ, իհարկե, բայց դա պրոդնիվնոյն է, դա պրոդնիվնոյն է, ասի պրանաշը, այո, իսկ ասենք եղել է, որ դուք աղջկա հրավիրեք ժամադրության կամ ուղղակի զբոսանքի անտար կամ խուլայգի, Էդուարդը մի քիչ մտածեց, ես հասկացա ինչեր երկար մտածում, մտածեց ու հասկացա, որ իրան լսում են այդ աղջիկները, ինքը կասի չէ, Էդուարդ, ամուսնացած եք, ոչ, դե ուրեմն դու խով կարող եք ասել, որ այո, սիրում եք աղջիկներին հրավիրել ժամադրության, իսկ ուր եք ընդհանրապես սիրում հրավիրել աղջիկներին, Ես նայած ու աղջկան ամեն մեկին իր ժամանակը տանել եմ դրավիրել, ծախին միտեղ չի լուտանել, ես եմ միայնքամից կերևա, որ իսկ կինան ամեն դեպքում ամենադասական տարբերակն է, իսկ ձեր առօրյայում ամենաշատը ձեր որ կատեգորիայի աղջիկներն են հանդիպում, առօրյայում գործի բնույթով հանդիպում են խալոցի աշխատող աղջիկները, այսինքն ձեր աշխատանքը ինչի հետակապված, ում աշխատանքը կապված է ապլանկների մարտակալարման, հա, դեպի ապլանկներ, մթերային ապլանկներ, գոհեք ձեր աշխատանքից, շատ դնի դարձա պատմի, ինչ լավ է, մենք էլ ենք գոհ, բայց մենք գոհ ենք, գիտեք ամենաշատը ինչից, որ Ավրորայի փողերը սենց հեշտ ու հանգստ ամենով Էդուարդ, մերը չի դրա համար վերցրեք, ու ամենահետաքրքիրը գիտեք որն է, որ պարտվում ենք մեզ տնտորեն ասում է ապրես, դե մերը մենք էլ տենց աճիշտ գրտում, բան չկա ասելու, էդ շատ լավ է, Էդուարդ ջան, խաղանք Մարսկոյ բոյ, խաղանք, այո, Հաղաններին ամեն ինչին ծանոթ եք, դաշտին ծանոթ եք, թե ոչ, դաշտին ծանոթ եմ, այո, տեսել եք, հա,
Տենում են։ Ահա շատ լավ, դե ուրեմն մի հատ եմ ձեզ ձեռքով անում։ Շատ լավ է, որ տեսնում եք։ Ես եմ ձեռքով անում։ Մենք հիմա այ հիմա չէ, այդտեղ կետիկ պիտի դրած լինես, Վանյա։ Այո, ես ուղակի մի քանի կետ եմ մոռացել Երևանից նշեի։ Նրանք ովքեր հա 3 տեսել են, գիտեն ինչ կետիկներ են, ովքեր չեն տեսել մեր կայքում եւ Facebook-յան էջում անպայման կարողանան տեսնել հաղորդումը ու համոզվել, թե դրանք ինչ կետիկներ են։ Էդուարդ, ձեզ հուսով եմ այսօր դուք կետիկներ չեք դնի, այլ խաչիկներ կդնեք, այդ խաչիկներն են սենց կարմիր լենտայով մենք մի հատ կվերցնենք համկայի մեջ։ Թող չնեղանան մեզանից խաչիկները այս պահին։ Խաչիկները, վաճիկները եւ մյուսները, իհարկե։ Մի հատ նորմալ խոսա, հա։ Սկսենք էլ։ Էդուարդ ջան, անցնում ենք շատ կարևոր գործի, ձեզ հաջողություն ենք մաղթում, ես ձեր կողմից եմ։ Ես եմ ձեր կողմից։ Ես ձեր աջ կողմից եմ, ցիկան ձախ։ Դե տեսնենք, տեսնենք, կարևորը դաշտը տեսնում եք ու չեք հրաքի։ Տեսնենք որ կողմից է բախտը։ Էդուարդ ջան, վերևից տարեր հորիզոնական, տարեր ուղահայաց իջնում են թվեր 10-10-ի վրա, որ այ բուբենով է ձեզ ավելի հեշտ կրակել, հայերեն, ռուսերեն, անգլերեն։ Հայրեն եք։ Հայրեն, շատ լավ, այից ժը տարեժն են մեզ մոտ, ձեզ հաջողություն և ասեք ուր ենք կրակում այս անգամ։ Շնորհակալություն, ուրեմն կրակում ենք ժը, չէ, թե, թե, հինք, թե հինք, թե հինք, սիրտս ուժեղ էր խփում այդ պահին, պրոմա։ Բայց շատ մոտ եք, ես ասեմ, Էդուարդ, մոտ եք բավականին։ Ես ասեմ, որ ցիկան հիմա իր աշխատավարձն է խաղարկում։ Ցիկան շարունակի նույն տեմպերով։ Այո, շատ մոտիկ եք։ Ինձ թվում է, առաջին հետո ես տուն եմ գնալու։ Ոչ մեկին չտեսնեմ։ Շարունակում ենք, Էդուարդ ջան, երկրորդ անգամ ենք գնալու եւ ուրեմն Ժ5 պրոմախ։ Ցիկ խոսա։ Ինչ ասեմ, Էդուարդ, փորձեք հետ գնալ։ Ես ինչքան չափից դուրս եմ, շատ օգնեցի։ Դավայցի երրորդ հնարավորությունը ունեք։ Լավ, մի բանով, թվով հետ գնալ, թե տարով հետ գնալ։ Ահա։ Ցիկան արդեն մյուս ամսվա աշխատավարձն է ելել։ Ինձ թվում է, ես այս ամիս հաստատ առանց աշխատավարձ եմ մնալու։ Էդուարդ, դավայցի 10,000 դրամ դեռ ունենք։ Ուրեմն, բայց Էդուարդ, այս պահին ասեմ, եթե տեսնում եք ուղիղ հեռարձակումը, ես վերցրեցի նրան կարմիր վանդակի մեջ, դա նշանակում է, որ ամենաբարձ նավակներից մեկը ձեզ հաջողվեց խորտակել, մեկ վանդականոց նավակն էր այդտեղ։ Հիշեցնեմ, որ շատ-շատ են մեկ վանդականոցները, 2, 3, 4 վանդականոցները, այնպես որ հիմա 4-րդ կրակոցն է առջևում է սպասում, մի հատ հավաքվեք, պատկերացնեք, որտեղ կարա լինի, ուրեմն 4-րդ, ասում 4-րդ, հա, էլի։ Գրակումը մոտավորապես D4-ի վրա։ D, Դավիթ 4։ Դավիթ 4։ Դավիթ 4-ս, վայ քու, ես ինչ մոտիկ եմ։ Շատ, շատ մոտիկ եմ, բայց շնորհակալություն։ Բայց չէ, համաձայն չեմ, ինչ լավելի արավ։ Էդուարդը 5000 դրամ տարավ։ Ուրա, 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 Էդուարդ, այն ամենայնիվ մենք ունենք հաղթանակ, շնորհավորում ենք ձեզ, բայց հա, Արման ջան, ես կվերցնեմ դաշտը, Էդուարդ, հենց հիմա մենք ես սենց կմոտեցնեմ կամերային ու ցույց եմ տալիս, թե ինչքան մոտ էիք դուք կրակում ու ինչքան մոտ էին մեր մյուս ռադիո լսողները։ Սա այն դաշն է, որը որ ամբողջ շաբաթվա ընթացքում մեր ռադիո լսողները վայն սենց անեն, որ դու երևաս դաշն են։ Ռադիո լսողները զանգել են ու փորձել են կրակել, որ մեզանից 20,000 դրամը տանեն։ Եվ ահա այսպեսի տեսք ուներ այդ դաշտը։ Շնորհակալություն, Էդուարդ, բայց մի անջատվեք եւս մեկ վարկյան, ինձ ասեք, կինո սիրում եք։ Կինո, այո։ Այո։ Իսկ ո՞ւմ հետ եք սիրում գնալ, ընկերների, հարազատների։ Իսկ եթե ենթադրենք ցանկացած օր եւ ցանկացած ժամ, քանի հոգով կարող եք հավաքվել, որ գնաք կինո։ Քանի հոգով։ Այո։ 7-10։ 7-10։ Ուրեմն 7-ից 10
այսպիսի վաուչերներ ենք ձեզ նվիրում, հենց հիմա կարող եք տեսնել, որ ուրեմն կինոպարկ, կինոթատրոն, կինոթատրոնի վաուչերներն են, որոնք կինոպարկը գտնվում է Երևան Մոլ Արևտրի կենտրոնում, կարող եք այնտեղ այցելել կինոպարկ, կինոթատրոնը եւ ամեն վաուչերը ձեզ թույլ կտա -1000 դրամ վճարել ցանկացած տոմսից։ Կնվիրենք մեծ սիրով նաեւ ձեր շահումի հետ այս վաուչերները, գնացեք ամենալավ կինոթատրոններից մեկը մեր քաղաքում, ձեզ մաղթում ենք լավ հետաքրքիր օրվա ավարտ եւ անպայման իհարկե կապ կհաստատենք եթերից հետո եւ կբացատրենք ինչպես հասնել մեզ մոտ հյուր։ Լավ, շնորհակալություն։ Ձեզ շնորհակալություն։ Ես Իվան Տայերն եմ, ցավոք ժամանակը մոտենում է ավարտին, այստեղ Ցիկան է մեր շատ-շատ սիրելի գործընկերը, որը այսօր եկավ մեզ մոտ հյուր Մարսկոյ Բոյ։ Մենք կհանդիպենք արդեն երկու շաբթի նոր թարմ դաշտով, արչևում դեռ թարմ լուրերն են Աղաջանյան Լիլիթի հետ, այնպես որ կտեսնվենք առայժմ, պակա։ Պակա։ В нашем море есть одна волна. 100.7.